1720 թվականին ամբողջ Իրանը ցնցվեց Միր Մահմուդի գլխավորած աֆղանական ապստամբությունից։ Սեֆյան Իրանը կանգնել էր Փրուզման եզրին։ Քաղաքական իրավիճակը տարածաշրջանում էլ ավելի սրվեց, երբ 1722 թվականին Միր Մահմուդին հաջողվեց գրավել մայրաքաղաք Սպահան և գահանկեց անել Շահ Սուլթան Հուսեյնին։ Սասկացող կամայականություններից և բռնություններից ազատվելու ելքը հպատակ ժողովուրդները տեսնում էին զինված պայքարի մեջ։ Անմասն չմնացին և հայերը, որոնք օգտվելով Իրանում ստեղծված ծանր վիճակից և հուսադրվելով Ռուսաստանի զինված օգնության հեռանկարով, քայլեր ձեռնարկեցին օտար լուծը թոթափելու համար։ Ձևավորվում էր մի կարևոր քաղաքական ծրագիր, որի կենսագործման համար Ստեփանոս Շահումյանի նախաձեռնությամբ և Սյունիքի հայ տանուտերերի խնդրանքով Վրաստանից Սյունիք գործողվեց հայ զորավոր Դավիթ Բեկը 2000 զորքով և 2 տասնյակ հարյուրապետերով։ Հասնելով Սիսիան, Դավիթ Բեկը ձեռնամուխ եղավ հայկական զորքի կազմավորմանը։ Զորահավաքի արդյունքում զինվորագրվեց շուրջ 4000 զորակը։ Նյութական և ռազմական կայուն հենարան ստեղծելու համար ընթացքում կառուցվեցին կամ վերանորոգվեցին բազմաթիվ ամրություններ։ Դավիթ Բեկի շուրջն էին հավաքվում գավառի բոլոր կողմից զինակից տղամարդիկ, որ լսում էին նրա մասին, որոնք ճնշված ու տառապած էին օտարների դառն ծառայությունից, այրեր, որոնք իրենց նվիրել էին օտար լծից ազատվելուն և որոնցից մեկը 100-ների էր հալածում, 2-ը 1000-ների։ Ուկաս Սեբաստացի, Դավիթ Բեկ կամ պատմություն ապանցոց։ Առաջին լուրջ բախումը եղավ Նախիջևանի խանի գերազանցող ուժերի հետ, որից հետո Դավիթ Բեկը փոխեց իր մարտավարությունը, անցնելով անկանոն ռազմարվեստի կիրառմանը. սրընթաց գիշերային հարձակումներ, դարաններ, ծուղակներ և այլն, ընդ որում շատ ճկունորեն համադրում էր հեծելազորն ու հետևակը։ Արդյունքը չուշացավ, Դավիթ Բեկը կործանիչ հարվածներ հասցրեց օտար տիրականների ռազմական հենարաններ հանդիսացող Ղարաչորրու և Ջվանշիր ցեղերին, հատկապես տպավորիչ էր Եռաբլուրի ճակատամարտը։ Ջվանշիր 32 ցեղերի շուրջ 16,000 զորքը երրորդ մարտերից հետո հնարավոր եղավ ջախջախել ընդամենը 400-ի հասնող մարտիկներով։ Այդ հաղթանակներից հետո Դավիթ Բեկին էին միանում դեռևս տատանվող հայ մելիքներն ու տանուտերերը իրենց զորքերով։ Այս ընթացքում Դավիթ Բեկը ժամանակավորապես հաստատվել էր Շինուհայրում, բայց երբ ռազմական գործողություններն իրենց ծանրությամբ կենտրոնացան Կապանում, նա սկզբում տեղափոխվեց Տաթև, իսկ ապա իր հնակետը դարձրեց Հալիձորը։ Այնուհետև պայքարը բորբոքվեց Զեյվա և Որոտան բերդերի շուրջ, որոնք հայ մարտիկները գրավեցին պաշարողական համար մարտերից հետո։ Այդ ժամանակ Դավիթ Բեկին օգնության եկան նաև արցախցիները։ Այդպիսով 1723 թվականի վերջերին արդեն Սյունիքի գրեթե բոլոր զինված ջոկատները միավորվեցին մեկ զորաբանակի մեջ և Դավիթ Բեկին ճանաչեցին իբրև ընդհանուր հրամանատար ու ղեկավար։ Ստեղծվեց զուտ հայկական մի իշխանապետություն։ Շարժումն այնքան ազդեցիկ էր, որ Սյունիք էին շտապում անգամ Լեհաստանից և Ղրիմից։ Սակայն շուտով տարածաշրջանի ընդհանուր իրավիճակը կտրուկ փոխվեց, երբ Օսմանյան կայսրությունը հարձակվեց Հայաստանի և Վրաստանի վրա։ Դրությունը վատարացավ 1726 թվականի գարնանը, երբ Թիֆլիսը, Երևանն ու Գանձակը նվաճելուց հետո Օսմանյան զորքերը, նպատակ ունենալով տիրանալ տարածաշրջանի գլխավոր առևտրական մայրուղուն, ռազմակալեցին Նախիջևանն ու Ղափանի մերձակա գավառները։ Խոստացված ռուսական օգնությունը այդպես էլ չհասավ Հայաստան։ Ավելին, 1724 թվականի հունիսի 12-ի ռուս-օսմանյան Կոստանդնուպոլսի պայմանագրով Անդրկովկասն ու հյուսիսիրանական հողերը անցնում էին Օսմանյան կայսրությանը։ Հայերն այլևս միայնակ էին։ Չնայած դրան, թշնամական ուժերով շրջապատված Դավիթ Բեկը, Մխիթար Սպարապետն ու հայ կամավորների համեմատաբար փոքրատիվ ուժերը շարունակեցին մարտնչել։ Նահանջելով թշնամու գերազանց ուժերի առաջ 1727 թվականի գարնանը, Դավիթ Բեկը իր մի քանի հավատարիմ զինակիցների հետ ամրացել էր Հալիձորի բերդում և համադրում էր իր ուժերը պատրաստվելով վճռական մարտի։ 7 հոշ պաշարողական մարտերից հետո թշնամին ոչ միայն չկարողացավ ներթափանցել բերդ, այլև չդիմանալով հայ զինվորների հանկարծակի հակաարձակմանը խուճապահար փախավ մարտի դաշտից։ Պարսպից դուրս ձեռնարկվեց անակնկալ հարձակում Մխիթար Սպարապետի ու Տեր Ավետիսի գլխավորությամբ։ Խիստ ազդեցիկ էր հայ զինվորներին ուղղված նրանց մարտակոչը։ Արիացեք, մի երկնչեք, հետևեցեք մեզ, եթե ասել եմ մեր վաղճանը, քաջաբար մեռնեք, որովհետև մեզ համար ավելի լավ է արյության պարիսպներից դուրս մեռնել, քան այստեղ մեր աչքերի առաջ տեսնել մեր ընտանիքների ու բարեկամների մահը և այլ դժնդակություններ։ Ուկաս Սեբաստացի, Դավիթ Բեկ կամ պատմություն ապանցոց։ Հալիձորում թուրքերը կորցրին 13,000 զինվոր, 143 մարտական դրոշ, հսկայական սպառազինություն ու ռազմապաշար։ Հալիձորի հաղթանակը ամենախոշորն էր Ոսմանյան բանակի դեմ տարված հաղթանակներից։ Այն փոխեց ռազմական գործողությունների ընթացքը։ Հայ-իրանական հակամարտությունը վերածվեց հայ-օսմանյան հակամարտության։ Դրան հետևեց Մեղրիի հաղթանակը, որից հետո Դավիթ Բեկի նախաձեռնությամբ
Կապ հաստատվեց Ադրբատականում գտնվող շահ Թահմաս II-ի հետ, ակ Օսմանյան շարժումը համատեղ կազմակերպելու առաջարկով։ Վերջինս իր հատուկ հրովարտակով ճանաչելով Դավիթ Բեկի իշխանությունը Սյունյաց երկրում, ինչպես նաև Արաքսի Ձախափին գտնվող Ղարադաղում և Զանգեզուրի լեռների արևմտյան կողմում գտնվող Նախիջևանում անգամ արտոնեց դրամ հատել։ Սակայն այս ձեռբերումը տևական չեղավ։ Դավիթ Բեկի հանկարծական մահից հետո սեփական ուժերին ապավինելու ռազմավարությունը երկրորդական պլան մղվեց, և ակտիվացան կամ ռուսական, կամ իրանական, կամ էլ Օսմանյան աջակցությունն ակնկալող ուժերը, ինչի պատճառով ապստամբական ուժերը շուտով պարակտվեցին։ Այդուամենայնիվ, ընդհանրացնելով Սյունիքի ազատագրական շարժման ձեռքբերումները, կարող ենք ասել, որ 1720-ական թվականներին հայկական ապստամբությունը դուրս եկավ ծրագրային և ինքնապաշտպանական փուլերից, վերածվելով լավ կազմակերպված և կայուն ռազմական շարժման։